Սիրիայի հայաբնակ Քեսաբավան ազատագրվել է իսլամ զինյալներից։ Այդ մասին հաղորդում է միջազգային լրատվական գործակալությունները եւ սիրիական լրատվական պաշտոնական աղբյուրները։ Քեսաբի մեր հայրենակից աղբյուրների համաձայն շաբաթ սկսված գործողության արդյունքում սիրիական բանակային ուժեր եւ կամավորական խմբերը կարողացել են գրավել ռազմավարական վարձունքներ եւ շարժվել դեպի Քեսաբի կենտրոն։ Ազատագրելով Քարադուրան երկու աղբյուր գյուղերն ու ռազմավարական վարձունքները, բանակն այսօր արդեն հաստատվել է քաղաքում։ Պետական դրոշ բարձրացրել քաղաքապետարանի վրա։ Ալ-Նուսրայի խմբավորման անդամները, որոնց շարքերում եղել են թուրքմեններ, չեչեններ եւ ստանում էին Թուրքիայի պետական աջակցությունը, փախել են Քեսաբից։ Թուրքիան փակել է պետական սահմանը ապստամբների մուտքը իր երկիր թույլ չտալու համար։ Ինչպես Լաթաքիայից մեր հեռուստաընկերությանը տեղեկացրեց Քեսաբի ազգային իշխանության ներկայացուցիչ Կարո Մանջիկյանը, շուրջ 50 հայ երիտասարդներ արդեն գործողվել են Քեսաբ, տեղում ծանոթանալու իրավիճակին, ուսումնասիրելու ավերվածությունների եւ վնասների չափերը։ Շատերը կցանկանան օր առաջ վերադառնալ Քեսաբ, սակայն բանակը առայժմ արգելում է բնակչության մուտքը քաղաք, քանի որ իրականացնում է ականասարծման աշխատանքներ, պայթեցնում բոլոր վտանգավոր զինամթերքները։ Համաձայն Կարո Մանջիկյանի, ստացված տեղեկությունների համաձայն կան վնասված, քանդված եւ որոշ դեպքերում հրդեհվաստներ, սակայն մեկ կարևոր մասը չի ավերվել։ Գողացվել է գյուղատնտեսական ողջ տեխնիկան։ Քեսաբցիները սպասում են բանակի պաշտոնական հայտարարությանը գյուղաքաղաք վերադառնալու համար։ Ժամ առաջ սպասում են այդ հնարավորությանը։ Այնտեղ պետք է վերականգնվի էլեկտրականությունն ու հեռախոսակապը։ Քեսաբը մարտի 21-ից հակակառավարական զինյալների վերահսկողության տակ էր, որոնք քաղաքի վրա հարձակվել էին թուրքական սահմանից։ Քեսաբի հայ բնակչության մեծ մասը տարհանվել էր Սիրիայի ծովափնյա Լաթաքիա քաղաք, ինչպես նաև Լիբանան, Բեյրութ եւ Այնջար։ Երկու տասնյակ հայ ծերեր քաղաքի գրավումից հետո տեղափոխվել են Թուրքիայի վերջին հայաբնակ Վաքով գյուղ։ Ավելի ուշ նրանց հնարավոր եղավ տեղափոխել Բեյրութ։